Համացանցը աշխարհով մեկ տարածված հասարակության ազատ օգտագործման համար նախատեսված համընդհանուր ցանց է, կազմված համակարգչային ցանցերից, որոնք իրականացնում են տվյալների փոխանցում և փոխանակում, օգտագործելով ստանդարտեցված համացանցային հաղորդակարգը։ Մոտ 13 տարի առաջ էր, երբ մենք ունեցանք հնարավորություն օգտվել համացանցից և կապ հաստատել օտարերկրյա բարեկամների հետ Skype-ի միջոցով։ Այսօր փորձեցինք լսել մեր քաղաքացիների կարծիքը այն մասին, թե ինչ տպավորություն ունեցան առաջին անգամ, երբ օգտվեցին համացանցից։ Ես կարծում եմ, որ բոլորի մոտ էլ այդ նույն զգացողությունն է եղել, երբ առաջին անգամ ինտերնետ ունեցանք տանը, դա մի, չգիտեմ, մի այլ տեսակի իրադարձություն էր, որովհետև առաջներում կար հեռախոս, բայց գնում էին, ենթադրենք այնտեղ առանձին տեղեր կային, չէ, որ հեռախոսով զանգում էին եւ այլն։ 12-13 տարի առաջ, երբ առաջին անգամ ինտերնետ եղավ մեզ մոտ, ես կարծում եմ այդ թվականներին էր, դա մի ամբողջ իրադարձություն էր, որովհետեւ արդեն ոչ միայն մենք կարողանում էինք խոսել, այլ նաեւ տեսնել մեր դիմացին, այսինքն Skype-ի միջոցով եւ այլն, դա շատ լավ միջոց էր հեռավոր բարեկամների հետ շփվելու, մերձավորների հետ շփվելու համար, եւ հիմա ինտերնետը դարձել է մեր բոլորի համար առաջին պահանջ, այսպես ասած, որովհետեւ հիմա նույնիսկ դասերը մենք անում ենք ինտերնետով, որովհետեւ օնլայն տարբերակով ենք հիմնականում դասընթացները կազմակերպում։ Ինձ թվում է, առանց ինտերնետի հնարավոր չէ ապրել այս դարաշրջանում։ Իսկ ուզենայիք, որ թե կուզմեք շապաթով կտրվեիք այդ համացանցից և ապրեիք ուրիշ կյանքով, այն նախին կյանքով։ Ինչ-որ տեղ այո, ինչ-որ տեղ ոչ, որովհետև արդեն առանց ինտերնետի հնարավոր չի ապրել, բայց երբեմն ցանկանում ես, որ անջատես, դնես կողքի և ընդամենը մնաս քո շրջապատի հետ։ Լինում է այնպես, որ հենց լինելով համացանցի մեջ շփում ավելի քիչ է լինում։ Դե դա այդպես է, որովհետև բոլորի տանն էլ այդպես է, որտեղ ամեն մեկ իր հեռախոսով շփվում է, սայթերի մեջ է, նորություններ է կարդում, դասեր է անում եւ այլն, ուզենք չուզենք այդ ժամանակ արդեն կտրված ենք լինում մեր ընտանիքի անդամներից։ Համացանցն ու համակարգչային խաղերը դարձել են մեր օրերի ամենակարևոր եւ միաժամանակ ամենավտանգավոր գործոններից մեկը։ Եվ ինչքան էլ մարդ փորձի, երբեմն նույնիսկ անհնար է դառնում կտրվել նրանից։ Գիտության եւ տեխնիկայի արագընթաց զարգացման ժամանակաշրջանում հնարավոր չէ պատկերացնել կյանքն առանց համացանցի։ Երևի 10 տարի առաջ եղավ ինտերնետը, ես մոտավորապես այդպես կհիշեմ, շատ լավ է կապը հարազատների ու բարեկամների հետ, էլեկտրոնային կապերը շատ լավ է հիմնար ձեռնարկություններուն հետ, ես շատ գոհ եմ, շատ տպավորիչ ու լավ է։ Իսկ հիմա ձեր կյանքը պատկերացնում եք առանց ինտերնետի։ Ոչ, երևի ոչ։ Բայց կուզենայիք, որ թեկուզ մի շաբաթով վերադառնայիք հին կյանքին առանց համացանցի։ Երևի հետաքրքիր է, բայց առանց ինտերնետի չէ։ Հնարավոր չէ։ Հնարավոր չէ։ Նո, մեր կյանքում էլ ենք դա ինտերնետը, երբ որ սկսվել էր այդ ժամանակ, միացուցենք, այնքանով մե լավ որ ասենք հարազատներով տեսնիսկը խոսելու առաջ ենք դա խոսենք, քանի րոպե ու շուտում կանջատենք, բացի մի ժամերով խոսի բաներա, թորներուդ հետ կբաննես, ապշացեղնիս, լավ, ուրախ, ամեն օրվա արոյան գիմանաս, իշխոր դա իրար կուշտ ապրիք, սենք տրաստայանյան շատ է, բայց տակոյ աշուշեն ինչտո իրար հետ եք։ Իսկ չեք կարծում, որ համացանցը շփումը ավելի քչացրեց մարդկանց մեջ։ Նու սենք դա նայած մարդու, եթե մարդը ինքը շափվող է բանը, մեկ էլ ոնց է թե շափվի, ման համացանցին չի բանին է, բայց մարդ կա, ասենք իրար կուրտներտը ցաղեր, սախ հեռախոսներում մեջ են, այդպես բան սիտուացիաներ կան, հա։